Առաջին հայդուկներից էր 1869 թվականին ծնված Արաբոն՝ Առաքել Մխիթարյանը։ Նա, չհանդուրժելով քուրդ ցեղապետերի վայրագությունները, որոշեց նրանց պատասխանել ակննդական։ Նա հանդուգն էր, արի, վեհանձն, պաշտպանում էր հասարակ գյուղացիներին, անկախ ազգությունից, կողոպտում էր հարուստների ունեցվածքը և բաժանում անխտիր բոլոր գյուղացիներին։ Կովկասից զենք տեղափոխելու ժամանակ Արաբոյի 16 հոգանոց խումբը շրջապատվեց թշնամու կողմից և, ցավոք, բոլորն էլ զոհվեցին։ Այս տեսանյութի առաջին մեկնաբանությունում ես կտեղադրեմ հղում, որի վրա սեղմելով դուք կարող եք դիտել հայդուկների և հայդուկային շարժման մասին պատմող ամբողջական տեսանյութը։ Իսկ եթե հավանեցիք տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի ավելին իմանաք քաջերի և նրանց սխրանքների մասին։